Jag är från Merakinakis, när man satt på sjön. Vi stannade där på transportarmen i Kisbo. Det är så läskigt här. Դե կառավարության չենք ներուժել ու իմաստը չկա, դա այդ որ Կիլակի օրը կառավարության չենք դատարկ է, այդ հեքիաթները ուրեմն ես ստիպած էի բեմից ասել բոլորեն ինչ որ պահանջներ ներկայացում է, եվ ես էլ ասում եմ. Սա ուղղակի թատրոն շոու է, մնում է մեզ մեղադրեն մարտի 1-ին ոստիկաններին փայտերով ձեզելու կամ Ղարաբաղցիների Ղարաբաղ քշելու Փաշինյանի արած ուրեմն հայտարարությունների համար, իշխանազարդության փորձը բռնի ուժով որ արել են մարտի 1-ին, եւ հետո մեկ էլ մեզ մոռացան ներկայացնել մեղադրանք ռադիոտուն 2018 թվականի դուրը ջարդել մտնելու համար։ Այդ էլ որ ավելացնեն լրիվ կոմպլեքս կլինի, էլի, որովհետև իշխանազավթողները մեզ ուզում են մեղադրեն իշխանազավթության մեջ, այնքան ծիծաղելի է, որ երբեք չէր զավթած լինեին, որպեսզի թյուրջտային երկիրը այսպես կործանեին, բայց մենք իրա նման ուրեմն զավթիչ գործակալներ չենք, մեր նպատակը չի եղել իշխանություն զավթելը, եղել է և մնում է ազատագրել մեր երկիրը այս կործանարար թշնամական գործակալներից, այս թրքահաճո, թրքաբարո, ուրեմն իշխանություններից, եւ դա լինելու է։ Ուղղակի պետական մարդիկ չարչարում են, ես ինքս հարկ ուզող եմ, չարչարում են, չարչարանքի, քրտինքի, դժվարությունների մեջ հարկերը մուծում են եւ նման գումարներ, տեսա քանի հատով, հա, այնտեղ ինչ որ չգիտես ով գոռացել է, չգիտես ոնց ոստիկաններից մեկի աչքը մի քիչ նույնիսկ թեթև վնասված որ չէ, որպես չկնդակվում, կտրվում են գործից գալիս, նստում են ստեղ որպես բուժող, ես հայտարարք թատրոնալ, եւ ես ուղղակի ափսոսում եմ, որ այսօր մենք զենքին փող չենք տրամադրում, հա, մենք առողջապահությանը փող չենք տրամադրում, կրթությանը փող չենք տրամադրում, մարդիկ սովից տներում մեղում են այսօր, մեր 120 000 հարենակիցները այսօր սովամայինը գենոցիդի են ենթարկվում, իսկ փողերը ու ժամանակ ու այս ամբողջ ռեսուրսը բատվում են նման հիմար թատրոնների վրա, ընդամենը սրա իմաստը մյուստենին վախացնելու, որ տեսեք, հա, ով մեր դեմ, ծրագրից դուրս ով մեր դեմ, որտեղ մենք բոլորի ծրագրերից դուրս ենք այդ հավաքարել, ոչ մեկի այդ պայմանավորված չի եղել, ծրագրից դուրս ով հավաքարեց, նրան այսպես ուրեմն դատելու են 15 տարի փորձելու ենք դատապարտել, հա, ծիծաղելու է, դատավորն էլ ես համոզված եմ շատ վատ դրության մեջ է, որտեղ դե ինքը ստիպած է դատավարել, բայց այդտեղ ոչ չկա, հայտարարություն ուղղակի, ու այդ ռեսուրսների վատումը նորից եմ ասում, այդքան հատորներ, այդքան մարդիկ աշխատում են, այդքան դատավոր, դատապաշտպաններ, մենք, գումարները գնում են լցվում է ջուրը, այս պահին հայ երեխաներ կան, որ ոչ ուտելու, ոչ խմելու բան չունեն։ Դրա համար ես ոնց որ տեսակ նույնիսկ մեղավոր եմ զգում, որ կամա թե ակամա ինքս այդ փողերի վատման է թատրոնի մեջ չնայած մեղադրալի դեր եմ կատարում, բայց էլի դեր եմ կատարում։ Պարոն Զաքարյան, բայց 3 տարի ձգվեց և այսպես ասած չկարողացան դատել, ինչ հանգուցալուծում եք տեսնում ի վերջո։ Դե տեսեք, ես դատավորին էլ եմ հասկանում, դատելով, ասենք դատելով ոչի, հետո կդատվեն, չէ, դատվողները սուտ, եթե մարդկանց անմեղ տեղը դատեն, իսկ որևէ մեկը կասկած ունի, որ այստեղ անմեղ փորձելու են դատել, ինքը ասելա չէ կա, այդպես դատավոր իր հրամանը չկատարի, հիմա դատական համակարգը ամբողջը գերության մեջ է, և մարդիկ չգիտեն ինչ անեն, չդատեն իրանց են դատում, տեսեք, որ դատավորը արդարա դատություն է իրականացրել, դատել են, չէ, ինչ որ կամ հանել են գործից, կամ ինչ որ բան անում են, այսինքն պարզ ռեպրեսիա է գնում, պարզ նիկոլիզմ է գնում, հա, այդ նիկոլիզմի դեմ էլ ոչ մեկ, տեսեք, այս դեսպանատներ, բաներ, պատկերացրեք մարտի 1-ին ուրեմն ոստիկանների վրա այն ոզնիները և բան նռնակ նետողների համար
խառնվել էին իրար դեսպանատները, հա։ Իսկ դեմա խայտարակ տեսել եք դուք որևէ մեկը ձեն անի։ Ախպեր, այս մարդիկ միա ցույց են արել, ուր է բռնել որպես։ Քիչ ամենում բանը ինչ է, քենեդու սպանությունն էլ վրեն ավելացնում մեզ դատել։ Հա, ամոթել է էլի։ Հա, գալի գնում ենք ժամանակի կորուստա, մեզ էլ գերի պես առողջական խնդիրներով չեն կարող գնանք բուժման, չեն կարող ասենք հարազատներին այցելենք, ոչ բան չեն կարող անենք, բայց ամբողջ իմաստը նույնս եմ ասում, մյուսներին ասելու, որ հանգարց դուքչան եք, տեսեք սրանց դատում ենք, մեզ որպես օրինակ էլի, քանի որ եթե նկատել եք անկախ մարդիկ են այստեղ, ոչ մեկից կախված չեն, այ տեսեք իրանց մենք որպես էտալոն, հա, այ իրանց դատենք, որ հանգարց ինչ-որ մի հատ անհատի մտքով չանցնի ողոփել այս իշխանությունների դեմ, այդ է ամբողջ իմաստը, տես բանի համար, տես թանգանոց թատրոն, ամոթ։